Ռեժիսոր Հովհաննես Ղազարյանը խոստովանել է, որ հարսանի կչերելանի, եթե Էվելինան չլիներ։ Նա ինչպես յուրաքանչյուր աղջիկ փոքր տարիքից ցանկացել է հարսի շոր հագնել, նախաձեռնողն ինքն է եղել, ինձ համար առաջնային նայն էր, որ ընտանիք կազմենք։ Հյուրերից շատերը մեր ոլորտից են լինելու տարիների ընթացքում ընկեր դարձած մարդիկ, բարեկամները։ Իսրայելից իմ ընկեր Ափո Սահակյանն է եկել ու իր բենդով կնվագի, խելառ վիճակներ են լինելու։ Եթե փոքր հարսանիք անեինք, բնականաբար Գյումրիում կլիներ, բայց մոտ 300 մարդ է հրավիրված, անխղճություն կլիներ բոլորին տանել այնտեղ, նաև զուգահեռ աշխատում ենք, պետք է կարողանայինք ամեն ինչ հասցնել, անգամ 3 նկարահանման եմ եղել, գիշերն եմ գնացել Վարսավիր ընկերներիցս մեկի մոտ, որ հարսանիքին պատշաճ ներկայանամ։ Գեղեցիկ զույգի հարսանեկան առաջին պարը հատուկ դասարան հեռուստասերիալի սաունդթրեքի ներքո էր, իսկ մնացածը կարող եք դիտել առանց մեկնաբանության, չմոռանալով բաժանորդագրվել մեր ալիքին ու գրել ձեր կարծիքները։We'll be right back.
Եկեք բոլորով միասին շնորհակալ
Եկեք բոլորով միասին, շնորհակալ։ Я имел приём сон и на моей сахаре.